Չնայած սալիտոններ մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին, հիմա կզրուցենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանի հետ։ Բարև ողջույն։ Շնորհակալություն։ Հրավեր ընդունելու համար, այսօր հարց ու պատասխաններ ազգային ժողովում եւ վարչապետի մի հայտարարությունը լայն քննարկման թեմայի դարձել նաեւ համացանցում, վարչապետը հայտարարել է, որ եթե Ադրբեջանը այսպես դուրս գա օկուպացված տարածքներից, ապա մենք Պատրաստ ենք ճանաչել փոխադարձ տասական ամբողջականությունը եւ ստորագրել ինչ որ փաստաթուղթ խաղաղության։ Այ հիմա ասում են որ կա ինչ որ փաստաթուղթ։ Կա թե չկա փաստաթուղթ նման։ ա Այս բahin որևէ փաստաթուղթ ցեղանի վրա դրված չկա։ Ես եւս իմացա որ նման հիմա քննարկումներ են գնում եւ նաեւ փորձում են իրականում վարչապետի խոսքը հերթական անգամ խեղաթյուրել եւ ասել որ ա կա հիմա մի հատ փաստաթուղթ դավադր պաշտական եւ հիմա պատրաստվում է արչապետը ստորագրել եւ այդ փաստաթուղթը նկատի ունել ես ուզում եմ ասել պաշտոնապես որ ոչ չկա որեւե փաստաթուղթ սեղանին դրված եւ արչապետը խոսել է այն մասին որ հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը մեզ համար կարմիր գիծ է եւ անկնելի է որ եթե ադրբեջանը ճանաչում է հայաստանի տարածքային ամբողջականությունը ապա հայաստանը եւս ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Եվ Վարչապետը ըստ ճիության ոչ մի նորություն չի ասել, որովհետև Վարչապետը հենց ազգային ժողովում տարբեր արհիթներով մենք էլ մեր հերթին ասել ենք բազмиցës, որ Ադրբեջանի ներկայացրած այն 5 կետերին հայտնել պատասխան, մենք ասել ենք, որ ընդտեղ մեր համար անընդունելի ոչինչ ըստ ճիության չկա, սակայն մենք նաև ավելացրել ենք մեր մտածումներն ասելով որ այդ 5 կետերը չեն հասցեագրում արգո բոլոր խնդիրները արկավոր է նաև հասցեագրել այդ խնդիրները եւ շարժվել առաջ այսքան վարչապետը խոսել է ընդհանուր մեր opatkeratsumneri մեր կարմիր գծերի եւ մերopatkeratsras փիլիսոփայության մասին եւ նշել որ մեզ համար հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը կարմիր սկություն է այո այդտեղ զիջումներ մենք որեւէ զիջումներ չենք անելու եւ այս նաև ասել է որ ադրբեջանը որը ներխուժել է հայաստանի հանրապետության սուվերեն տարածք պիտի դուրս գա հայաստանի հանրապետության տարածքից ագրեսորը պետք է դուրս գա հայաստանի հանրապետության սուվերեն տարածքից եւ եթե պատրաստ է ճանաչելու հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը ապա մենք էլ պատրաստ ենք մեր հերթին ճանաչելու ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ոչ ոչ մի փաստաթուղթ իմա չկա և վարչապետը խոսել է այդ տրամաբանության, այդ փիլիսոփայության մասին, ա, բայց ո... եթե Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, օկուպացնելով որոշ տարածքներ, ապա menk'el mer hertin չենք ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Համապատասխան վերաբերվում որ այս վիճակում Գերովս ներքին կյանքի ինֆորմացիոն կռիվներ են գնում։ Գիտեք, Լավագույն իրավիճակում մեր ցանկալի իրականության մեջ Հիմա պիտի մեր երկրում տեղի ունենար լայն հասարակական եւ քաղաքական կոնսոլիդացիա եւ համերաշխություն, որովհետեւ մեր բոլորի սիրելի երկիրը, պետությունը եւ հայրենիքը, որի մասին է այս անկախ պետականությունը ինքնիշխան սոմաններով, որի մասին հարուամյակներ երազել են մեր ապերը, ահա այդ պետությունը հարցակման ներքո է եւ իդեալական պայմաններում Այնուամենայնիվ ոչ իդեալական, կարծոմամբ նորմալ պայմաններում մենք պիտի ունենայինք հասարակական եւ քաղաքական միասնականություն, որը պիսի պայքար էինք արտակին այդ մարտահարավերի դեմ, բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանում կան շատ կոնկրետ ուժեր եւ մարտիկ, որոնք նորից փորձում են Հայաստանի դեմ ուղղված ագրեսիան օգտագործել, իշխանության դեմ, օգտագործել իրենց ներքաղաքական նկարտումները Ուրեմն բավարարելու համար մենք դրա տեսել ենք եւ 44-օրյա պատերազմի ընթացքում եւ հետո հատկապես մենք դա ցավոք սրտի նաեւ տեսնում ենք այս օրերին։ Մենք երեք ականատես եղանք այո, այս 90-ականերին, երբ որ նույն էլի մարտիկ Երևանի կենտրոնում ցույցեր էին անում, մենք դա նաեւ ցավոք սրտի, իսկապես մենք խորը այսպես ցավով ենք արձանագրել նաեւ երեք, երբ որ ազգային ժողովում մենք հավակվել էինք անտունելու հայտարարություն ադրբեջանի ագրեսիան դատապարտող եւ մենք իսկապես ես որպես խմբակցության ղեկավար կարող եմ ասել որ մենք իսկապես բաց ենք եւ պատրաստ ենք անդիմության հետ համատեղ փաստաթուղթ ընդունել ընքիսի փաստաթղթի վրա ենք աշխատել որտեղ որ մենք համոզված ենք որ անդիմության համար նա ոչ մի անընդունելի բան չէր կարող լինել այսինքն ոչ մի անընդունելի բան չէր կարող լինել որովհետեւ մենք այդպես մի փաստաթուղթ ընդունեինք որպես միասնականության սիմվոլիկա որը մենք միասին այս ցաներ պայմաններում խորհրդանական երեք ուժերը կարողանում են իրար հետ մի ինչ-որ հարցի շուրջ այսինքն մի ինչ-որ հարցը ո՞ն է հա ամենակարևոր հարցի շուրջ հայաստանի հանրապետության անվտանգության շուրջ կարողանում են փաստաթուղթ ընդունել բայց Եվ պատրաստ էին կընդունել նաև ինդեմնիան առաջարկների ողջամիտ առաջարկների մի մասը, որոնք չեն պատրոնակում ներքաղաղական դրույթներ։ Բայց ցավոք սրտի ինդեմնությունը նորից այդ առաջարկների մեջ բերեց ներքաղաղական շահարկման հարցեր մցրեց, եւ մենք չկարողացանք ցավոք սրտի նրանք չմիացան հայտարությունը ընդունվեց միայն մեր կողմից։ Մենք նաև տեսնում ենք, որ այդ ինդիմադիների հետ փողկապակցված մարդիկ ազգային ժողովի մոտ գալիս են նա ցույցեր են անում եւ այլն բայց ես կարծում եմ որ դա նույնքանց մի մասը առնվազն իրենց կարիքը շատ կա նաեւ բայց ոչ ազգային ժողովի դեմիրճյան կամ բարման փողոցի վրա ամեն դեպքում դե ընդդիմությունը ունի մի բանաձև նրանք ասում են այս ամեն ինչի մեղավորը դու վրա ադրբեջանը հարցակվելա դու քե կմեղավոր դե այդ դուք չլինեք ադրբեջանը չի հարցակ դա ամենամեծ աբսուրդն է էլի հասկանում եք պետրոս ոնց որ Ա- ջգիտեմ, մենք մի երկրում ենք ապրում, ունենք մի մարտահրավեր, մեր վրա հարցակվում է մեր հայրակորտը եւ մեր տնից ինչ որ մեկը, հա, պետությունը տունը, հա, մեծ տունը, այս մեծ ընտանիքը, եւ այդ ընտանիքից ինչ որ մեկը գալիս է եւ փոխարենը օկնի, փոխարենը աջակցի ոչ թե մեր սիրուն աչկերի համար, ոչ թե աջակցի իշխանության, այլ աջակցի պետության։ Գαλλիս ասում է այ դու քովը որ հարցակվել են դու ես մեղավոր։ Սա տարօրինակ իրականում հոկեբանական Երևույթ է, հոկեբաններն ավելի լավ կբացատրեն ինքն կարծիքով սա, բայց այստեղ իհարկե մեր ժողովուրդ շատ լավ հասկանում է որ խոսքը հերթական անգամ նաև այս արտակին ագրեսիայի միջոցով իշխանությանը հարվածել է, իշխանությանը խփել է եւ Հայաստանում ներքաղաքական խնդիրներ լուծելն է եւ մի ուրիշ իդեպ ապ, абսուրդ абսուրդ էլ կա էլի մենք նույն նույն շրջանակները ամիսներ շարունակ ասում են որ նորից ասում են որ ահա հեսա վարչապետը մի 파ստաթուղտա ստորագրելու հողերը տալու է եւ այլ ու դուսենք քանի՞ քիչ էլ է Ղազախստանում չէ ասում են հեսա հեսա գնալուա 파ստաթուղտ ստորագրի եւ զիչի Դրա համար ժողովուրդ ջան դուրս եկեք փողոց ու դուրս էին գալիս փողոց։ Հիմա այսօր ելի նաև ինչ որ թեզ են պտտում, որ Ադրբեջանը հարցակվելա, որովհետև Վարչապետը բանա խո, զիջումներա խոստացել ու չի տվել։ Իսկ հիմա էլ ասում են, որ այդ խոստացելա չի տվել, հիմա էլ դրա համար են դուրս գալիս փողոց։ Իսկեն իրենք, իրենք իրենց կառուցած ստերի մեջ մոլորվել ու խճճվել են։ Այնինչ Վարչապետը եւ իշխանությունը ոչ մի բան չի խոստացել։ Վարչապետը եւ իշխանությունը այն ինչ որ ասում է բանակցությունների ժամանակ, ասում են նաև Հայաստանի Հանրապետությունում հրաπαրական կերպով մենք մեր ժողովրդի եւ մեր հանրության հետ ազնիվ ու անկեղծ ենք եւ մենք մեր կարմիր գծերի մասին խոսում ենք եւ վարչապետը այսօր եւս դրա մասին խոսել է ազգային ժողովում։ Նաև ասում են, թե ինչու է ազգային ժողով այս ፖտերազմական վիճակում քննարկում ոչ ፖտերազմական հարցեր։ Որովհետեւ ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է որովհետև ազգային ժողովը ընդունում է օր կննարկում եւ ընդունում է օրենքներ, որոնք զբաղերում են հայաստանի հանրապետության հասարակական, քաղաքական, տնտեսական, կյանքի բոլոր ոլորտներին վերաբերող եւ падկերացրեք, եթե ազգային ժողովը կանգնի եւ չաշխատի, նշանակում է պետությունն է կանգնում եւ պետությունը չի աշխատում։ Եվ դա ողակի անթույլատրելի է։ Հենց հանուն նրա, որ մեր զինվորները, մեր բանակը կարողանա շարունակել հերոսաբար դիմադրել եւ մենք կարողանանք հաջողություն արձանագրել եւ մենք կարողանանք պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը մեր souverainությունը մեր պետությունը հենց հանուն դրա մեր ទីկունքը պիտի լավ աշխատի Իսկ որpիսի մեր տիկունքը լավ աշխատի, gera, մեր պետական ինստիտուտները պետք է լավ աշխատեն։ Իսկ եթե ազգային ժողովը չաշխատի, իր ողջ ցավալով այդ նշանակումը պետական ինստիտուտները չեն աշխատի։ Հիմա պատկերացրեք, օրինակ, մի ինչ-որ քաղաքացի, հա, քաղաքացի կամ ներդրողի, բիզնեսմենի բանը, հա, տեսանկյունից նայենք, հա, մարդը նայում տեսնում է, որ ազգային ժողովը դադարեցրել է աշխատանքները։ Օրինակ, դա ի՞նչ ի՞նչ նա զգացումներ պիտի առաջացնի պայմանական մարդու մոտ։ Չէ, ինքը պետք է մտածի, որ մի ոպես նշանակումը ամեն ինչ այնքան ողрасական է, որ պետ պարլամենտական երկրի parlamenti դադարել է աշխատել։ Իսկ պարլամենտը պիտի աշխատի, որ մենք կարողանանք լուծել այն նաև այդ թվում հենց առաջին հերթին մեր անվտանգային խնդիրները։ Ինստիտուտները պիտի աշխատեն, պետությունը դրա մասին է։ Եվ եթե մենք նայենք բոլոր երկրներին, որտեղ որոնք որ անցնում են այդ թվում պատերազմների եւ ռազմական կոնֆլիկտների միջով, Մենք կտեսնենք, որ այնտեղ նույն պրակտիկան, այսինքն ինստիտուտները, եթե չաշխատեն, ոնց պիտի կարողանա պաշտպանական համակարգը կենսունակ լինի։ Հետևաբար ես կարծում եմ, որ այդ հարցը իրականության մեջ սնանկ է։ Այով մարդկանց կարող է հաճելի չլինել, որ մենք օրինակ նման իրավիճակներում քննարկենք, ասենք, հարկային օրենսգրքին վերաբերող հարցեր բայց չէ որ մենք պիտի նաև այդ հարցերը քննարկենք որպիսի հարկերը հավաք հավաքվում են որպիսի բիզնեսը աշխատի որպիսի պետական բյուջեն շարունակի գումար մտնել որ մենք կարողանանք վճարել այդ թվում նաև բանակի կարիքների համար այսքան սա շգտհայական է եւ մենք սուղակի պիտի կարողանանք սրան վերաբերվել որպես պետական խաղակացիներ ժամանակին մենք հարուամակներով զրկված ենք եղել այս շրայլությունից, հա։ Մենք շատ քուզենայինք, որ ունենայինք պետություն եւ parlamenti, եւ այդ parlamentiն էլ աշխատել դժվար իրավիճակներում։ Հիմա դա մենք ունենք եւ դա մենք պիտի շարունակենք անել։ Ավելին ասեմ, խորհրդարանական դիվանագիտության ամբողջ ծավալով մենք աշխատում ենք մեր միջազգային գործընկերների հետ։ Եվ ի՞նչ արդյունքներ կան։ Տեսեք, ես կարծում եմ, որ նաեւ արձագանքների տեսանկյունից ակնհայտ է, որ միշարք երկներ եւ եր, միջազգային կազմակերպությունները այթվում բավական թիրախային արձագանք են ցույց տվել եւ դատապարտել են Ադրբեջանի կողմից այս ագրեսիան Հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ Մենք գիտենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը եւս պիտի այս հարցը քննարկվի, եւ մենք մեր Եվրոխորհրդանու մեծա քննարկվել, այսքան բա տարբեր Պաշտոնյաների եւ եվ Եվրոխորհրդանի պատգամավորների մակարդակով է հարցը քննարկվում եւ դատապարտում։ Մեր համար կարեւորագույն լցակներից մեկը զսպելու համար Ադրբեջանի ագրեսիան միջազգային ճնշումն է Ադրբեջանի նկատմամբ, որը որպես Ադրբեջանը հասկանա, որ նա չի կարող Մարսել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգություն եւ դրա համար պիտի աշխարհը ցույց տա, որ Ադրբեջանի այս գործողությունները ծայրահեղ անընդունելի են եւ Ադրբեջանը որպես միջազգային հանրության անդամ եւ միջազգային հարաբերությունների մասնակից պիտի պիտի զսպվի միջազգային հանրության արձագանքից։ Հիմա մենք դրա վրա ենք ակտիվացնում։ Նրանք, չգիտեմ, ո՞նց է դա լինելու, բայց նրանք հարվածել են նաեւ ռուսական օբյեկտներին եւ ռուսական զլմները այդ մասին չեն հայտնում։ Եգիտակ ես կարծում եմ այս տարում հնարավոր չի թակցնել տեղեկատվությունը, բայց մի բան կարծում եմ, որ նաև ակնհայտ է, որ Ադրբեջանը փորձում է օգտվել այսօր աշխարհում տեղի ունեցող այս, ուրեմն, փոթորկահույս ժամանակների տرامբանուց եւ ցնցումներից, մասնավորապես այս ուկրաինայում ընթացող իրադարձություններից եւ ադրբեջանը իր կարծիքով գտել է մոմենտումը պատմական որըսի իր ուրեմն արկածախտրությունը այս տարածաշրջանում փորձի ուրեմն իրականացնել բայց եւ եւ այդ իմաստով իսկապես իրավիճակը շատ բարդ է բայց մենք չպիտի չպիտի դադարենք աշխարհի հետ կոմունիկացնել էս ամենի ինչը եւ էնպես անել, որ էնպես անել, որ բնականաբար ադրբեջանը զսավվի, բայց մեկ անգամ չէ որ ադրբեջանը նույն հենց Լեռնային Ղարաբաղում բազմաթիվ գործողություններ է արել, որոնցով որ, որ արժե զերկել եւ ствերել է նույն ռուսական խաղապահ ուժերի գործունեությունը, այսինքն ադրբեջանը այս տեսանկյունից անվստահելի միջազգային գործընկեր է։ Եվ և, և բնականաբար ես ամայն չէ մենք մեր գործընկերներին փորձում ենք տեղ հասցնել։ Ա, Հայաստանը չի մասնակցի Շանհայան համագործակցության կազմակերպությանը, որտեղ պետք է լինի Պուտինը, Էրդողանը, Վաղնարան քանդիպում ունեն, նայած կքննարկեն այս հակամարտությունը, ինչպես նաև Ալիևը, ինչու՞։ Կարծում եմ շատ տրավմաբանական է, որովհետև Հայաստանը ըստ էության յենթարկվել է հայստանի ցամանների հարցակման ադրբեջանի կողմից և բնականաբար այս պայմաններում որոշimek այացվել որ վարչապետը գտնվելու հայաստանի է հայաստանի հանրապետությունում կարծում եմ որ ս, սա շատ դրամաբանական եւ ամենադրամաբանական որոշումն է դե վստaire սա բնականաբար սա գլխավոր առաջնահերթությունն է հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ այս մարտահրավերներին ճիշտ կերպով պատասխանելը։ Դա հստակն էր, բայց ի՞նչ որ այնտեղ գտնվում են երկնային լիդերները, որոնց ազդեցությունից է կախված հակամարտությունը։ Ես ասեմ, որ վստահ եմ, որ եւ դուք եւ մեր հանրությունը շատ լավ դրա մասին տեղեկացվել է, որ առաջին իսկ ժամերից, երբ ադրբեջանը գիշերը ուրեմն սկսեց իր այդ ագրեսիան վարչապետը ակտիվորեն ուրեմն իր միջազգային մեր գործընկերների հետ հարուտակցան մեջ է աղել եւ ռուսաստանի Դաշնութեան նախագահայի հետ եւ ֆրանսիայի նախագահայի հետ եւ միացյալ նահանգների պետքարտուղարի հետ եւ իրանի իսլամական հանրապետության նախագահայի հետ եւ Շարլ Միշելը այսքան բոլոր հնարավոր ուղություններով վարչապետի աշխատում է մեր միջազգային գործընկերների հետ եւ մշտապես ներկայացնում է ուրեմն իրավիճակը եւ նաեւ փորձում է գտնել այնպիսի լուծումներ, որոնք որ անհապաղ, ուրեմն կկանգնեցնեն այս սադրանքը եւ կարծում եմ, որ եւ վստահ եմ, որ անկախ նրանից, վարչապետը գնում է մասնակցում է Շանհայան, ուրեմն հանդիպանը թե չի մասնակցում, այն բոլոր թեզերը եւ այն առաջնահերթություններն ու ուրեմն պահանջները, որոնք որ կան այսօր դրանք բնականաբար պատշաճ կերպով կոմունիկացվում են մեր գործընկերների հետ։ Այսօր բոլորի քննարկման առարկան է թե ինչպեսին է հապկի եւ Ռուսաստանի վարկագիծը, ձեր գնահատականը գիտեք ես նախ ասեմ որ հապկի երեկվա նիստը ուրեմն ինքը նայավ ինչ որ իմաստով առաջնախ առաջին անգամ էր որ այդ մակարդակով տեղեր ունենում նիստ եւ քննարկվում էր հարցը եւ այդ իմաստով պիտի ասել որ ամեն դեպքում դա նախադեպի չուներ եւ կարեւոր է երկրորդը մենք բոլոր մնականաբար տեսնում ենք մեր հանրության մեջ արկա Դի դիտարկումները եւ քննադատությունները եւ իդեպ այսօր նաեւ ազգային ժողովում այդ իմաստովել падգամավորներից մեկը շատ ուղիղ հարց տվեց եւ արիշապետն էլ դրան պատասխանեց բայց մյուս կողմից մենք նաև, մենք նաեւ մենք նաեւ տեսնում ենք որ կա հապկում այդ մբռնումը եւ դիտակցումը որ եւ երեք նաեւ այդ քննարկման ժամանակ ելել է այդ արձանագրումը որ փաստացի այո ադրբեջանը ներխուժել է հայաստանի հանրապետության ինքնիշան տարածք և բնականաբար դաշնակցային պարտավորությունները պահանջում են որովհետև ընդդիմությունը քննադատում է ձեզ որ 4 կետով էլի չեք դիմի այսինքն դուք եք մեղավոր որ հապկը չի բերում այստեղը։ Դե ընդդիմությունը նորից մուսենիակում սև կատու եփ հնդրում, բայց ընդդիմությունը կարող է այսօր գալ խորհթարան, գալ խորհթարան եւ այդ բոլոր խելացի հարցերը ուղղել վարչապետին խորթանալու եւ ոչ թե դատարկ թողել իրենց ա աթորները եւ մանդատները, որովհետեւ գիտեք, ի վերջո ես ուզում եմ հասկանալ այն մարտի ովքեր որ ընդդիմությանը ձայն են տվել։ Արդյոք նրանք ընդդիմությանը ձայն են տվել ի բանի համար, որ երբ որ Հայաստանի հանրապետության ցահմանները ընթարկվեն հարցակման, ընդդիմությունը չգա եւ վարչապետին հրաཔարական հարցեր չտա այդ ամենի մասին։ Եվ այդ ընդդերները չտեղեկացվեն իրենց հուզող նա հարցերի պատասխանները։ Պարզվում է որ 4-ով ենք դիմել։ Բնականաբար դիմել ենք բոլոր այն են հոդվածներով, որոնք որ պատշաճ են եւ բնականաբար ուրեմն ապահովելու են հարցի պատշաճ ուրեմն քննարկումը եւ ընդհացակարքը։ Ես ընդհանրապես ճիշտն ասած չեմ էլ հետեւել ընդդիմությանը ամ կոնկրետ մեղադրանքներին, որտեվ դրանք պարզապես անլուրջ են։ Ես գիտեմ, որ մեր ինստիտուտները պատշաճ կերպով աշխատել են եւ բոլոր դիմումներն ու քննարկումները յեղել են այդ ըստ ըստ այդը, եւ նաեւ հապկը այդ իմաստով նաեւ որոշում է կայացրել, որ մոնիթորինգի վառը պետք է գա։ Այո, խումբ կուղարկեն թվով, այսինքն մենք պիտի օգտվենք բոլոր հնարավոր լծակներից եւ բոլոր գործիքներից, որպիսի կարողանանք օր առաջ նա ուղղակի կանգնեցնել հայաստանի նկատմամբ ու այս տեղի ունեցած այս ագրեսիան, բայց դրանից առաջ նախ, ե, նախ մենք պիտի կարողանանք որpes հանրություն բավականաչափ հասունություն ցույցաբերել եւ դիտակցել, որ ճակատը չի կարող ուժեղ լինել, եթե ទីկունքը ուժեղ չէ։ Եվ ទីկունքը չի կարող բավականաչափ ուժեղ լինել, երբ որ քաղաքական կամ հասարակական որոշ խմբեր փորձում ենս փոթորիկի ժամանակ հանկարծ բանանել, հա ը ծովահենությամբ նավի նավապետին փոխել որտեղ սա այդ փոթորիկի մեջ ծովահենության պես մի բան է երբ որ ինչ որ ուժեր փորձում են էստեղ էլի լուծել ներքաղաքական իշխանազավթման խնդիր։ Ուղակի պետքա դա թույլ չտալ ընդհանրապես, որը որևէ որ մեկի մտքում առնի։ Ես ֆարզապես ուզում եմ քնննել մեր հանրությանը, մեր ժողովրդին բոլոր հասարակական, քաղաքական խմբերին, որը որտեի մենք կարողանանք այդ քաղաքական հասունությունը այս պատմական ժամանակներում մեր համար ճակատագրական եւ աշխարհի համար ճակատագրական այս ժամանակաշրջանում ցույցաբերել այդ քաղաքական հասունությունը եւ լինել զսպված, լինել կարկապա որտեւ եմ էնպես ինչպես որ զինվորը պիտի լինի կարքապահ առաջնագծում նույնքերք նաև մենք պիտի լինենք բավականաչափ հասուն եւ կարքապահ թիկունքում հանուն հենց առաջին հերթին այն զինվորների ովքեր որ այսօր անզնահոհաբար կրվում են եւ ես ցանկանում եմ խոնարումը հայտնել նախ բոլոր անկած հերոսների շիրիմների եմ, նաև, Hazrat, և, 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 եւ նաեւ եւ նաեւ իմ աջակցությունը եւ մեր քաղաքական թիմի աջակցությունը հայտնել բոլոր նրանց ովքեր որ այսօր այդ անզնավ իրաբար կը ռվում են եւ ես նայում ուզում եմ եւս մի բան խնդրել մեր հանրությունից, մեր օկտատերերից, որովհետեւ մենք չտրվենք ինֆորմացիոն պատերազմի եւ ինֆորմացիոն terror-ի այն ահագնացող ուրեմն բաներին, հոսքերին, որոնք որ այսօր կան, որովհետեւ այս այս պայմաններում պարզապես մարդկանց էմոցիաների վրա խաղալով ամենահեշտն է այս կամ այն կեղտոտ խնդիրները փորձել լուծել։ Ես սուղակի ուզում եմ, որ մենք կարողանանք ça դիակցել եւ միասնաբար պայքարել այս դժվարին ժամանակներում։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Մեր դե հյուրը քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավար Հայ Կոնջորյանն էր, մենք շնորհակենք իրավիճակի ուշադրության կենտրոնում պահել կհանդիպենք տեսություն։